Արմիջյան Հայաստանի պետական հերոստականի Ռերուհեր Թական հաղորդումն է բարեցեցի։ Արմիջյան Հայաստանի զավակները Մհեր Հարությունյան։ Ռումինիա երկու ինքնաթիռով մարդասիրական օգնություն է ուղարկել Հայաստան։ Բաքու բաղվող հայերը գտնվին յանքի ամիջական ու իրական սպառնալիքի ներքո, իրավաբաշխման։ Իսկ ում է պետք այն աշխարհը, որտեղ չկա հայկական Արցախը։ Հայաստանի եւ Բաքվի միջև պատերազմի շարունակումն արդարացում չի ունենա Իրանի ԿՇԲ-ն։ Սամբոյի պանտարիներով եւ դասարտներով աշխարհի առաջնությանը հայ մարզիկները մեկ ոսկե եւ մեկ արծաթ են նվաճել։ Աջակցին Կարեմիձյան Հայաստանին հեռուստագայանը։ Գրսե Շերժանց Մհեր Հարությունյանը գծարայր Ստեփանակերտի կենտրոնական պաշտպանական շրջանը հայտնի է որպես ցոր հակատանկային դասակը ջոկի հրամանատար էր։ 44-օրյա պատերազմեն հենց առաջին օրերին Իթասագին ինժեներու հետ եղել է Վալանտայն Ֆիզուլիին դիրքեր են մեկը, որը մինչև հերթափոխ անարիգ են պահեր։ Պատերազմի ավարտեն 2 օր առաջ նոյեմբեր 7-ին 20-ամյա Մհեր Հարությունյանը կզոհվի Շուշի պաշտպանության մարտերը։ Մհեր Հարությունյանը ծնվել է 2000 թվական հուլիս 29-ին Արցախի Մարտունու շրջանի Կարմիր Շուկաքյուղը։ Փանակը զորակոչվել 2019 թվական հունվար 14-ին։ 2020 թվական սեպտեմբեր 27-ին Մհերեն ցագադանկային տասակը դեղափոխվի Վարանթայ և Տեղակայվի Կարանխամբելի գոչվող տեղամասի դիրքերեն մեկը, որտեղ կմնա մինչև հոկտեմբեր 24-ը։ Հոկտեմբեր 24-ին հերթափոխ են տեղի ունեցել։ Լողանալու և մեկամսյա մարտերին հանգստանալու համար Մհերեն ցագադանկային տասակը դեղափոխել են Ստեփանակերտի Աջափնյակ թաղամաս։ Իսկ հոկտեմբեր 29-ին տասակն արդեն դեղակայվել է Շուշի շրջանի Քարինտակ գյուղը։ Նոյեմբերի 4-ին գիշերը Քարինտակը գտնվող պայստազորը սկսել է նահանջել գյուղեն։ Մհերեն ցագատանկային տասակը նույնպես դուրս է եկել եւ տեղակայվել Շուշի մատույցները։ 2020 թվական նոյեմբեր 17-ին Մարդի Հարությունյանը զանգահարել են եւ հայտնել, որ զավակի մարմինը դուրս է բերվել։ Հայերը կացարել զավակին մարմինը ճանչնալու։ Զովազին ծառողին քով եղել է Մհերի զինվորական քրքույկը, սակայն ամհերը չի եղել։ Մհեր ամուսնու շարնակ եղերը անհետ կորացնելու ցուցակը։ Մհեր Հարությունյանը հուղարկավորվել է 2020 թվական հուլիսի 7-ին Կարմիր Շուկա։ Ռումինիայի կառավարությունը հոկտեմբեր 7-ին Բեռնադա Եգու ինքնաթիռով մարդասիրական օգնություն է ուղարկել Հայաստան, որը տրամադրվելու է Արցախին բռնի տեղահանվածները։ Զվարթնոց օդակայանը մարդասիրական օգնություն ընդունեցան Հայաստան-Ռումինիա արտակարգ լիազոր դեսպան Կորնել Իոնեսկոն և ներքին գործերի նախարարության գլխավոր քարտուղար Արա Ֆիդանյանը։ Հայաստանի Հանրապետության Ռումինիա թեսպան Կորնելինյոս կնուրախ է, որ ժողովրդուն ինպես հասել է օգնելու գարեկավոր մարդոց։ Կգարձեմ, որ սա մեր երկրներում, մեր ժողովրդներում միջև շատ բաց և շատ սերտ հարաբերություններու ապացույցն է։ Հուսով եմ, որ շատ գլա, շատ ամուր կամուրջ մեր հարաբերություններուն համար։ Առաջիկայում Բուխարեստ ենք դարանելու Ստեփանակեր տեղ ունեցած պայթյուն է դուժած քաղաքացիները։ Եվս մեկ անգամ ուրախ եմ, որ հոս եմ ցույց տալու, որ մարդիկ կռնան ինքները լալ և օգնել գարիքավորները։ Շատ շնորհակալ եմ, ասավ Հայաստան-Ռումինիա թեսպանը։ Մարդասիրական բեռը կներառես սնունդ և առաջնային անհրաժեշտության պարականեր։ Միեթ հայ ռազմագերիների շահերի ներգացուցիչ իրավաբաշխման Սիրանուշ Սահակյանի պնդմամբ Բաքու պահվող հայերը կգտնվին յանքի ամիջական ու իրական սպառնալիքի ներքո։ Հետևաբար անոնց կողմեն դրված որևէ տեղեկություն չի կարող արժանահավատ կամ օգտագործել լալ ապացուցման նպատակով։ Արմենպրեսին հետ զրույց Սահակյանը ընդգծեց, շատ կարևոր է, որ տարբեր մեխանիզմներով բարձրաձայնվի արդարադատական իրավունքի խախտման մասին, ու քանի որ հայ ռազմագերիներու առաջությամբ նման գործընթացներ արդեն իսկ նախաձեռվել են եւ ընթացքին մեջ են, ուստի նման գործընթացներ արժեշտ է նախաձեռնել նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ցերփակված ռազմաքաղաքական գործիչներու վերջին թվակներով։ Ցերփակվել են մարդիկ, ովքեր խորհրդանշել են Արցախի Պետականությունը եւ աչքեր են ընկեր հայանը փաստ գործունեությամբ։ Մյուս կողմեն անգամ դժվարություններ ու պայմանները անոնք ոգեր շնչել են արցախցիները և պարգել հանուն ինքնորոշման։ Եվ հոսագն հայտ է, որ մենք գործ ունինք վերաշխնդրության հետ և քաղաքական ցրտաբաժաններով տվյալ անձինք ենթարկվին հալածանքներու։ Ագն հայտ է, որ հայատացության պայմանները ասանցասներով պայմանված բավականին մեծ են մարդու իրավունքներու խախտման ռիսկերը և անոնց ֆիզիկական անվտանգություն ու կյանքին սպառնալիք կարող է ներկայացվել անկախ անկե, թե Բաքուն ինչպիսի հավաստահություններ ու գուտար։ Բաքուն բազմիցս խախտերը համաձայնությունները աթվին քրավոր։ Մենք առ այսօր ունենք չայնաթարցված ռազմագերիներ, ինչը հավելյալ վկայություն է, որ մարդասիրական խնդիրները լուծում չեն ստանար և այստեղ ընդհանրապես կան քաղաքական պրոցեսներ, ասավ իրավաբաշխմանը։ Սահակյանին համոզվա միջազգային օրենքը գործի մարդու իրավունքներու պաշտպանության խնդիրներով զբաղվող կառույցներ, միջազգային ազգերու կազմակերպության թաթարան ՄԻԷԴ-ը։ Ըստ իրավապաշտպանին ամենակորցուն ճշմարիտ եղանակը թերևս բաժամիջոցներն են։ Նա թրական կգնահատե, որ կոնե հիմա այսքան հանցագործություններին ետ կհասունանար այն թեզը, որ Բաքվին գործողություններն ու կատնամ թիրախավորված բաժամիջոցներ պետք է կիրառվին։
Արևելք կրկին պատերազմ է, այս անգամ արաբ-իսրայելական։ Արևելք պատերազմները չեն ավարտվի, ուղղակի հրադադարները կլան երկար կամ կարճ։ Այս ամենը հայերուս հետ ունի ուղղակի կապ, առաջին պատերազմի գրակը, որը մեզ մեջ շատ հեռու չէ, կարող է ընդլալ իր տարածման արյալը հասնելով մեր ամիջական սահմանները։ Երկրորդ, ինչպես առաջին համաշխարհային պատերազմը սկսավ Ավստրո-Հունգարիո, կաժառանք Ֆրանց Ֆերդինանդին սպանությամբ, համպես էլ երրորդ համաշխարհային սկսված պատերազմը կարող ավելի թեժ ընալ Արցախին սպանությամբ։ Ամբողջ աշխարհի առջև եւ բոլորի մասնակցության սպանվավ Արցախը, ինչ են օրեր երկրածաշրջանը խաղաղություն ոչ թե եկավ, այլ կարծես երկար ժամանակով կհեռանար հաշվի առնելով արաբ-իսրայելական հագամարտության աշխարհակաղական խորքը։ Ատրոմեջ ուղիղ կամ անուղակի ընդգրկված են մեծ խաղացողները։ Արցախը ոչ միայն Հայաստանի անվտանգության երաշխավորն է, այլև փաստացի տարածաշրջանային եւ համաշխարհային խաղաղության երաշխավորը, որը հենց այդ ամենի շարունակելը գիտակցելով կամ չգիտակցելով չեզոքացուցին։ Հետքրություն։ Վերածրել վերակերպելով համաշխարհային խաղացողները մեկին վերջերս արված հայտնի արտահայտությունը, իսկ ո՞ւմ է պետք այն աշխարհը, որտեղ չկա հայկական Արցախը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը, որ դարիներ շարունակ հետևի աշխարհակահաղական զարգացումները եւ ուներ հստակ տեսլական աշխարհընթացող գործընթացները վերաբերյալ, մենք պատմության շեշտեր ենք Հայաստան պետության թերին ու կարևորությունը համաշխարհային նոր քարտեզի ձևավորման հարցը։ Հայաստան պետության ելակետն է, որ մեր ետ կսկսվի նոր զարգացող բոլոր գործընթացները։ Նախիջևանի, Ջավախքի, Արցախի ժամանակավոր կորուստը դեռ չի նշանակել, որ թերևս 1915 թվականից ստեղծված Հայաստան պետությունը, որը 1920 թվականից ստորենքի եւ փաստացի ճանաչվել ավելի քան 20 պետության կողմեն, գոյություն չունի։ Հայաստան պետությունը կա եւ գասեփական հողին մեջ ապրող փնիկ հայը, ով իր հայրենիքի դեն ու տիրական է եւ միշտ պատրաստ է պայքարելու անոր ապագային համար։ Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր շտաբին պետ գեներալ-մայոր Մոհամմադ Հոսեն Բաղերինը հանդարտել է Հարավկովկասյան տարածաշրջանի վերջին իրադարձություններուն եւ ադրբեջանական հարաբերություններուն։ Նա նշել է, որ վերջին շաբաթների իրադարձություններով փակում վերականգնելու տարածքային ամբողջականությունը, հավելելով, որ բոլոր այդ տարածքները փոքրամասնությունները պետք է ապրեն խաղաղ եւ ունենան հավասար իրավունքները։ Իրանի զինված ուժերի եւ շտաբին պետին խոսքով Թերանը կհարգի եւ կկարևորի Հայաստանի եւ փակվի տարածքային ամբողջականության պահպանումը։ Դրան հարցն է, որ մենք ընդգծել ենք երկու երկրներու պաշտոնատար անձանց հետ եւ մեր հանդիպումներու եւ փանակցություններու ժամանակ։ Ուստի մենք հույս ունենք, որ հասնելով լիագադրախ խաղաղության Կովկասյան տարածաշրջանը կթառնա խաղաղության եւ վերագառուցման վգան, առանց տարածաշրջանի աշխարհագրական եւ աշխարհակաղակական սահմանների փոփոխության։ Հատկե իդք պատերազմի շարունակումն արդարացում չի ունենա։ Արմենպրեսին հաղորդման Մուհամմադ Հուսեն Բաղերին խոսքերը մեջ բերել է Մեր Նյուզը։ Օկտեմբեր 6-ին Ղրղստանի մայրաքաղաք Բիշկեկ մասնակցությամբ 26 պետության մարզիկներու մեկնարկեց 2023 թվական սամբոյի պատանիներու եւ երիտասարդներու աշխարհային առաջնությունը։ Հայ մարզիկների մրցաբայքարի մեջ մտան 5-ը։ Պատանիների 53 կիլոգրամ քաշային Ալիկ Միքենյանը ցավոք պարտվեց առաջին գոտե մարտը եւ դուրս մնաց հետագա պայքարեն։ Պարտությունը գրեցան նաև 78 եւ 75 քաշային ղարքերը համապատասխանաբար Մարտի Մանուկյանը եւ Մահեր Խաչատրյանը։ Հաջողելուցներ ունեցավ պատանիների 98 կիլոգրամ քաշային Արսեն Հարապետյանը, ով վճռականության բարձունք բաց թողեց առաջին գոտե մարտը, ապա հաղթելով նիդերլանդացի եւ ղազախ մրցակիցները հասավ եզրափակիչ։ Նարված գոտե մարտը Արսենը 3-1 պարտվեցավ Ֆիաս 1 թիմը ներգաղթնող Ռուսաստանցի Վալերի Քերասիմենկոյին եւ փառարարվեցավ արծաթե մեդալով։ Քերազանց հանդես եկավ ոսկե մեդալ նվաճեց պատանիների 71 կիլոգրամ քաշային Մհեր Օհանյանը։ 8-0 հաշվով հաղթանակ ֆրանսիացին, 4-1 ռուսին, 8-0 ղազախին եւ եզրափակիչը 3-1 ադրբեջանցու նկատմամբ։ Այսօր պայքարի մեջ կմտնեն մեր մարզիկները եւս 6-ը։ Արևմտյան Հայաստանի հերոստակայանը հավատարի մնալով իր սկզբունքներով եւ հերոստատիտողին կշարունակեր անխափան աշխատանքը նոր մոդելցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերոստակայան ինքնակով աստով չի զբաղվի։ Անոր միջոցով կհերարցակվի գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությանը, ներկային եւ ապագային վերաբերող քաղաքական եւ այլ ենթատեքստերով, ինչպես նաեւ տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք թափանցիկ եւ հասանելի երբով կներկայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության ազգային ժողովին եւ մյուս կառույցներուն քաղաքական ցուցարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հերոստակայանը հնարավորություն են ալավելի կնլայվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Մյուրը ավարտին կունկնդրին Քավեր Շահենի երգը Արթուր Գրիգորյանին կատարմամբ։ Մացեք, փայրավ։ Հայրս եղել այն պահից երբ ծնվել եմ, հետագայում եղբոր պես քեզ մերվել եմ, հողը ծնող զավակ հունգել,
هاگی شوم بولار مرهت کرم تو از نریرت از گوش نگات سرم کس کهلر آویم سخا تولت سرم